Ես Կարինե Կարապետյանն եմ։ Ներկայացնում եմ Արփանին Ֆեդերացիան։ Ինձ համար մեծ պատիվ է Արցախի Հանրապետությունում ունենալ մենամարտ, չեմպիոնական գոտու համար եմ մենամարտելու, որի համար շնորհակալ եմ Հայկ Ղուկասյանին։ Հակառակորդիս մաղթում եմ անվնաս մենամարտ, ասենք ամեն ինչ լավ կլինի։ Здравствуйте, меня зовут Мария Козыренко, я из Украины, и в первую очередь хочу поблагодарить эту страну за такое гостеприимство и такую возможность, как показать себя завтра в бою. Хочется увидеть честный бой, красивый бой. Карине для меня в первую очередь хороший человек, подруга, и бой с ней – это только проявление наших спортивных возможностей, и все. Как до боя мы очень хорошо друг к другу относимся, как и после боя ничего не изменится. Դիմավորեք, Կապույտ Անկյան մարզիկին, նա ներկայացնում է Ուկրաինան։ Մարիա Կոզիրենկո։ Դրա մրցակցին եկեք դիմավորենք։ Սերի ներկաներ, Կապույտ Անկյան մարզիկը Հայաստանը ներկայացնող Կարինե Կատոկ Կարապետյանն է։ Դիմավորեք։ Իդեպ նշեմ, որ բոլորովին վերջերս Կարինե Կարապետյանը Վրաստանում հաղթել է Ռամիլ Սաֆարովի քրոջը։ Կապույտ Անկյան մարզիկ, 66 կիլոգրամ, 178 սանտիմետր, Ուկրաինա, Մարիա Կոզիրենկո։ Կարմիր Անկյուն, 66 կիլոգրամ, 175 սանտիմետր, Հայաստան, Կարինե Կատոկ Կարապետյան։
Պարոնայք եւ պարոնայք, այս մրցապայքարում հաղթեց Կարինե Կարապետյանը։ Ես շնորհավորում եմ Կարինեին եւ նաեւ շնորհավորում եմ Ուկրաինայի ներկայացին։ Մի բան եմ ուզում ձեզ ասել, դուք շատերդ այսպես դիտում եք որպես հանդիսատես, բայց շատ կան գաղտնիքներ, որոնց մասին դուք տեղյակ չեք։ Ես ուզում եմ բոլորը շնորհավորենք Կարինեին մի պարզ պատճառի համար, քանի որ նա զինվոր ծնող մայրը եւ նրա զինվորը եւ նրա տղան ծառայում է Արցախի սահմանամերձ սահմանապահ շրջանում։ Տղան եկել է մոր մենամարտը դիտելու։ Ութ տարի շարունակ Կարինե Կարապետյանը մարզվում է Arm Fighting Federation-ում։ Ցույց է տալիս պայքարող աղջկա տեսակը, պայքարող կնոջ տեսակը։ Եվ թող մեր հարևանները տեսնեն, որ կան մայրեր, որոնց տղաները պահում են սահմանները, իսկ նրանց մայրերը մրցում ընդհանուր մենամարտերի մրցաշարերին և ճանաչում հաղթող։ Իսկ վերջերս շատ ծանր մենամարտում կարողացավ հաղթել Վրաստանի Հանրապետությունում Ռամիլ Սաֆարովի քրոջը եւ հայտարարակ պարտության մատնեց նրան։ Շնորհավոր ենք Կարինե Կարապետյանին։ Շնորհավոր իջնիմս վրա զինվորը անպարտ լինի երկիրը։ Իրոք շատ հուզված եմ, ինձ համար շատ ծանր մենամարտ էր դա, հոգեբանորեն շատ ծանր մենամարտ էր։ Ես այս հաղթանակս նվիրում եմ Աբոյիս, որ ծառայում է Արցախում, Ջավրայիլում։ Աբո ջան, քեզ բարի ծառայություն։ Ուզում եմ, որ նաև բոլոր ծնողները, բոլորը իմանան, որ իրենց տղաները քաջ են, ուժեղ են, վերադառնալու են, անպայման վերադառնալու են, բոլորի երեխաները վերադառնալու են հայոց մայրեր, անպայման։ Սեր, միայն սեր ու ամեն ինչ լավ կլինի, սեր, հավատարմություն։ В первую очередь я хочу поблагодарить эту очень гостеприимную страну за то, как меня приняли здесь, за поддержку вообще всех людей, которые меня поддерживали. Это очень приятно. Мне как украинке в Армении я себя чувствую так же, как дома. Всем большое спасибо. Սկսեք 2020 թվականը մաքուր կրեդիտ պատմությունով։ We are a credit repair company specialized in removing inquiries in an hour. We help with building your credit history and boosting your credit score. Տեղեկությունների համար զանգահարեք։ Խորհրդատվությունն անվճար է։ Collection, charge off, repossession, inquiries, late payments, credit score increase, business credit history. Build your dream credit with us. One credit fix.